Բարև ձեզ։ Իմ անունը Սերգեյ Վարդանյանն է, ես ծնվել մեծացել եմ Հայաստանում եւ արդեն 5 տարի է ինչ ընտանիքիս հետ ապրում եմ Միացյալ Նահանգներում։ WinGG ընկերության հիմնադիրն եմ։ Ընկերությունը մոտավորապես 1 միլիոնի չափ ծառայություններ է ստանում Հայաստանի Հանրապետությունից։ Հիմա ասեմ ինչ եմ ես վիդեո հաղորդագրությունը նկարել։ Ուրեմն հեռավոր Մինեսոտայից հետևում եմ, թե ինչպես են նախկին իշխանության ներկայացուցիչները անընդհատ փնովում ներկա իշխանություններին ու դա ինձ դուր չի գալիս։ Ես մի հարց եմ ուզում տալ։ Եվ ես չեմ հասկանում, դուք ժողովրդին լրիվ ապուշիկ եղեք դրա։ Որևէ մեկը, ով Ղարաբաղյան ազատամարտից հետո ծառայել է հայկական բանակում, կհաստատի, որ անցել է դժոխքի միջով։ Ինչ այդ ամենը ձեր իշխանության օրոք չի եղել։ Հիմա ավելի մանրամասն։ 2000 թվականին ավարտեցի Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետը եւ զորակոչվեցի բանակ, որտեղ որ ուղարկեցին հոկտեմբերյանի ուսուցողական զորամասը Ուչեկան։ Սնունդը այնքան վատ էր, որ շատերը նախընտրում են քաղցած մնալ։ Ջուրը մարդու խմելու համար պիտանի չէր, զորամասում ով կար լուծեր, անընդհատ։ Տիրում էին կիսագողական բարքեր, որոնք ինստիտուցիոնալ մակարդակի վրա են դրված հրամանատարների կողմից։ Բանակային կարգուկանոն չկար։ Ցանկացած գործողություն, տարածքի մաքրել, հող փորել կամ որևէ այլ անիմաստ աշխատանք, որպեսզի արվեր, սպաները հանձնարարում էին Խառոշի զինվորներին, Խառոշիներն ստիպում էին նորակոչիկներին։ Իրենց ծառայությունների դիմացել Խառոշիները ինչ-որ մերկանցիլ մանր արտոնություններ էին ստանում, ասենք տուն գնալ առանց փաստաթղթի, ծոր աչք փակելով, կամ առավոտյան վազվոտին հետ, որ բոլորը պետք է շարվեն չներկայանալ։ Ու նման տիպի։ Մի խոսքով, 6 ամիս տանջվելուց հետո ես 30 կիլոգրամ նիհարեցի։ Ես երբեք գեր չեմ եղել։ Ստացա սերժանտի կոչում ու գործուղվեցի Կիրովականի զորամաս։ Սնունդը նույնպես սարսափելի էր։ Սև կարտոֆիլով նեխած ուխտի մսով ճաշեր, ուխտի միսն ինչ։ Հոտած բանջարեղենով սալատ։ Այ, որ հիշում եմ, սիրտս ակամայից խառնվում է։ Այդ սարսափելի վիճակը համատարած բնույթ էր կրում, որովհետև ես շփում էի իմ համակուրսեցիների հետ, ովքեր ծառայություն էին անցնում տարբեր այլ զորամասերում։ Հիմա կարծրեք բան չէր այդքան վատ, որովհետև համատարած գողանում էին, համատարած թալանում էին եւ ոչ ոք չէր պատժվում։ Քնարաններում ձմեռը, սա Կիրովականում արդեն, այնքան ցուրտ էր լինում, որ դույլով ջրի վրա ասես բարակ սառույցի շերտ էր կապում, օրեր էր լինում։ 5 հատ տենց տարբեր աջալներով քնում էր զորքը։ Զորքը վխտում էր ոչելի մեջ։ Հիգիենա, ինչ հիգիենա, չկար տենց բան։ Զորքին տանում էին բաղնիկ, շաբաթը, 2 շաբաթը մի անգամ լողանալու։ Բաղնիկներ ինչ բաղնիկ։ Գերմանական համակենտրոնացման ճամբարների գազի կամերաների նման սենյակներ էին, որտեղ տենց խողովակ էր, խողովակից բարակ ջուր էր կաթում, տենց մցնում էին հոտի նման զորքին, որ լողանան։ Չեմ կարող նկարագրել, թե ինչ կերպ էր հրամանատարության վերաբերմունքը զինվորներին։ Ցանկացած խոսք հեղեղված էր ամենալկտի հայհոյանքներով։ Նորմալ շփման լեզու էր։ Արիստե այ ես եմ ինչ կամ ես ինչ արա այ ես եմ ինչի տղա եւ այլն։ Որոշ սպաներ ու խառոշիները ինքնահաստատվում էին զինվորների նվաստացնելով, այսպես ասած կոտրելով։
բայց բոլորի չեմպիոնը գնդի հրամանատար գնդապետ Հակոբ Հակոբյանն էր, երրորդ գյուղցի Հակոբը, որը ճանաչված էր որպես թքող Հակոբ, որովհետև ինքն էլ զինվորների վրա թքում էր, ինքն էլ տենց էր ինքնահաստատվում։ Այդ ամենը տեղի էր ունենում Գասպարյան Բովայի ղեկավարած ռազմական ոստիկանության բարձր փայատիրության կամ բաց թողության ներքո։ Դե ռազմական ոստիկանության միակ գործը փողով տունը մնացող զինվոր բռնելն ու գումար շորթելը, որտեղ ով որ հնարավորություն ուներ $300-500 նայած ով ոնց կպայմանավորվեր, ամսական գումար էր վճարում ու ծառայությունը անցնում էր տանը։ Համատարած թալանի արդյունքում ֆիզիկական զրկանքների գումարում էր նաև հոգեկան տառապանքները մարդկանց։ Զինվորը ծառայությունը ավարտում էր հոգեկան հիվանդ, post-traumatic syndrome-ով PTSD-ով գնում էր տուն։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ու այդպես հասարակություն էր ձևավորվում։ Հիմա որ վերլուծում եմ, կասկած չունեմ, որ այդ ամենը կատարվում էր սիստեմատիկ նվաստացումների միջոցով անձի ազատատենչությունը կոտրելու համար, որպեսզի իրենց քաղաքացիական աշխարհում արդեն թալանին խանգարող մարդ չլինի, հանկարծ չընդվզեն իրենց անարդարությունների դեմ։ Կոտրված ոգիով մարդը ինչ պիտի անի։ Պարտադիր ծառայությունը ավարտելուց հետո երիտասարդը վերադառնում էր իր գյուղը, քաղաքը, բնակության վայրը, սակայն ռեպրեսիաները դե չէին ավարտվում։ Ամեն տարածք ուներ իր վասալը, ում թույլատրված էր անել ամեն ինչ։ Բացարձակ անպատժելիության պայմաններում, բայց սա ուրիշ թեմա է, սրա մասին գուցե հետո կխոսանք։ Ժողովուրդ ջան, ազգի երիտասարդությունը հոգեբանական եղեռնի ենթարկած իշխանության որևէ ներկայացուցիչ կարծում եմ, որ իրավունք չունի փնովելու ներկա իշխանություններին։ Եթե դու կազմել ես նախկին իշխանության մաս, ուրեմն կամ մասնակցել ես թալանին, կամ հանցավոր անգործության ես մատնված եղել։ Ես ապրում եմ Մինեապոլիս քաղաքում, որտեղ ոստիկանը, եթե համոզված եմ նորություններից հետևել եք, արևս, պապան բան է խոսում, հետո կգամ քո մոտ։ Չանուշ ես։ You wanna talk to Tatik? Okay, ես վերջացնեմ, հետո կզանգենք։ Գնան դեռ մամայի մոտ, հեսա կգամ։ Ներողություն եմ խնդրում։ Ուրեմն ինչ է ասում, ես ապրում եմ Մինեապոլիս քաղաքում, որտեղ ոստիկանը ծունկը դրեց Ջորջ Ֆլոյդի վզին ու սառնասրտորեն սպանեց, գիտեք այդ պատմությունը բոլորդ։ Հիմա հարց եմ ձեզ տալիս, դուք կարծում եք, որ միայն այդ ոստիկաններ մեղավոր թե, ով ծունկը դրեց, թե են 3 ոստիկաններն էլ էին մեղավոր, որոնք որ կողքը կանգնած ոչ մի բան չարեցին ու թույլ տվեցին այդ խեղճ մարդուն սպանել։ Եթե մեկը կասի, որ ես հորինում եմ, եթե բանակում ծառայած մարդ ունի իր ընտանիքում, խնդրում եմ թող հարցնի, թե ինչ էր կատարում իր զորամասում։ Առանց այդ մարդուն ճանաչելու ես 100% վստահեցնում եմ, որ իր պատմությունը մեկին մեկ կհամընկնի իմ պատմության հետ։ Ուղղակի ասենք հոկտեմբերյանի փոխարեն նոյեմբերյան կլինի, Հակոբի փոխարեն էլ ֆլան կամ ֆստան։ Դա իմանալով, դա հիշելով որևէ գիտակից անձ կարող է գնա նախկին իշխանություններին որևէ ներկայացուցիչ ձայն տա, կամ որևիցե նախկին իշխանության ներկայացուցիչ հիմա իրավունք ունի հելնելու, ամպագորգոր խոսալու ու փնովելու, ինչի մասին է խոսքը։ Հիմա նայում եմ, էլ զորամասերում ջրի ֆիլտրման կայաններ են դնում, ռեստորաններ են վարձում, որ զորքին սնունդով ապահովեն,
Միայն դրա համար վարչապետ Փաշինյանի կառավարությունը արժանի է գովասանքի։ 30 տարվա թալանը հեշտ է վերականգնել։ Այն մարդ ինչ եք ուզում, մի հատ բոլորդ էլ թսեք թուլացեք ու հանգստացեք, թողեք այս մարդիկ գործ անեն։ Ինչի մասին է խոսքը։ Առայժմ հասկանում, շնորհակալություն։